Ինչպես եք վերաբերվում կարմիր խնձորի թեմային։ Այդ մասս էլ կա։ Ինչու՞։ Բավականին նվաստացուցիչ է եւ եթե ժամանակին այդ թեման տեղին էր, որովհետեւ ազգապահպանման եւ այլն խնդիր էր լուծում, այժմ տեղին չի։ Ժամանակները փոխվում են եւ ճիշտ է, եւ մտածողությունը փոխվի համահունչ։ Եթե մտածողությունը մնում է անցյալում, կարծրատիպերով, ոչ մի դրական բանի դա բերել չի կարող։ Ազատությունը բազային պահանջմունք է եւ կարեւորագույն պահանջմունք է։ Ազատ տնօրինել էլ սեփական կամքը, կյանքը, մարմինը, առաջնային պահանջմունք է։ Կարմիր խնձորի թեմային արդյոք ակտուալ է այն։ Ինչու՞։ Մարդկանց անկողնային հարցը համայնացնել։ Ես չեմ ընդունում։ Այդ երկուսի որոշումն է։ Արդյոք դեռ ակտուալ է կարմիր խնձորի թեման։ Դա կարծում եմ ամեն մարդու որոշումը, մարդը ոնց է որ ճիշտ է գտնում անի, պետք է այդպես էլ վարվի իր կյանքում, որոշողը ինքն է։ Ինչպես եք վերաբերվում կարմիր խնձորի թեմային։ Մոմենտը, պահը իմ կարծիքով շատ տգեղ երևույթ է եւ դա կարծում եմ, որ երևի թե վերացել է, հիմնականում վերացել է, իսկ եթե մնացել է, հետո մնաց բան, եւս մի անգամ քիթը խոթել ուրիշների գործերի մեջ, այսպես բացասական եմ։ Շնորհակալ եմ շատ-շատ։